Ովքեր բարեկամներ, բաներ կան ոչ մի ողացում, բաներ կա, որ հնարավոր չի ներել։ Մասնավորապես երևի բոլորդ հիշում եք, մեկ տարի առաջ էր այս օրերին Արցախի հրապարակում հավաքվում էին արցախցիները եւ այս երեխան զբալիկը հիմա գողում է Հայաստան, Հայաստան։ Գողում է Հայաստան։ Վերջապես այդ օգոստոսն էր Արցախի հրապարակում հնչեց Հայաստան բառը, Հայաստան վերամիավորում։ Տասամի շրջապակման մեջ մնալուց հետո չգորացին երբևէ ամենակարևոր բանը, որ ամենօր զգուշացնում էինք ՄԱԿ-ի խաղաղության խաղապանների պահանջը։ Պտենցել չեղավ այդ պահանջը։ Հավաքում էին մարդկանց, վերջի զանգի տոնակատարություն էին անում հրապարակում, մունաթ էին գալի արևմուտքի վրա, որ ինչ չի գալիս, բացվում էր ճանապարհները, ինքնամեղավոր։ Միևնույն ժամանակ դուք մեզ պետք չեք մանդատ տվեք ռուսին։ Ռուսը փակել է, ռուսը իրանց հետո, ընդամենը մի ամիս հետո հանեստարածքից, դուք ռուսին մանդատ տվեք, իրան ամի ինչ կտա։ Ռուսին ձեզ հանելու համար արցախցիներ ջան, փաստորեն մանդատ պետք չէր։ Ասում ենք, չէ, ռուսին, ռուսը դատարկելու է Արցախը, ռուսը ձեզ սովիա մատնում, ինչ հնարավոր էր քանդեց քամեց այդ ռեկետով սահմանների, այդ մեքենաների վրա, սնունդի վրա փող աշխատելով, սիգարետ, չգիտեմ, առաջի անհրաժեշտության ապրանքներ եւ այլն եւ այլն։ Ինչ հնարավոր քամեց Արցախից, վերջում էլ փաթեթավորած ծախեց Թուրքին։ Որովե մեկը հիշում է, քանի անգամ են ժողովուրդը հավաքվել հրապարակ։ Որովե մեկը հիշում է հիմա, քանի անգամ ենք այստեղից գոռացել այն էներգիան։ Ձեզ տանում են կոտորման։ Ձեզ տանում են կոտորելու։ Ձեզ հիմա բան են անում, թուլացնում են, քիչ-քիչ ծնունդ ապակասում, վաղը արդեն սովա մարդիկ էին լինում, դեղորայքի պակասով մարդիկ են մահանալու, այնպես դատարկելու են, այսինքն թուլացնում են, հյուծում են, որ հանձնեն Արցախը։ Քանի անգամ հավաքվել են հրապարակում, մի հատ խոսք, քաղաքական խոսք, ոչ Հայաստանից, ոչ Արցախից չի ընչաց այդ մասին։ Ես նույնիսկ հիշացնեմ Փաշինյան Նիկոլին ու մնացածին, ես հավաքական կերպարով ես ամեն ինչի մեղավոր Հայաստանում Փաշինյան Նիկոլին եմ ասում, ով ես ամեն ինչի պատասխանատու, գլխավոր թշնամի, կազմակերպիչ, մեղավոր չի համարում, նա կամ ամեղսունակ է, ես նույնիսկ եմ ասել, կամ վարսկան։ Հայաստանում ամեղսունակ չկա, հասկացեք, Հայաստանում ամեն ինչ հասկանում են բոլորը։ Հայ մարդը դեբիլ չի կարա լինի, վաճառված, հանգիստ, բայց դեբիլ չի։ Ով ուղիղ տեքստով չի ասում, որ այս ամեն ինչը իր կազմակերպածն էր, ինքն է մեղավոր, ինքը թիվ մեկ թշնամին է Հայաստանի Հանրապետության։ Հիմա ո՞ չեք կարող ասել, դե սա քաղաքական քայլ էր, արցախցիներին պետք էր սա, որ հետո սա լինի, Արցախ չկա։ Արցախցին հիմա Հայաստանում է, գուցե արդեն Հայաստանում էլ չի։ Ո՞ք է մեկ էդ գիտես երեխեքը որտեղ են։ Ես գիտեմ, որ մեծ քանակությամբ արտագաղթ կա, մեծ քանակությամբ արցախցի է գնում Հայաստանից։ Դրանց նպատակն էլ է, Փաշինյան Նիկոլի նպատակն էր նաև էդի։ Որ հետո ես մարդկանց պետք է ասել, դուք Հայաստանի քաղաքացի չեք, դուք նոր անձնագիր պետք է հանեք, ձեր անձնագրերից պետք է հրաժարվեք։ Ինքը հանել տվեց ընդեղից հետ, չի իրանց բանից, անձնագրերից զրկեց, որ 50,000 դրամ փորտա, կամ չգիտեմ ինչքան եական չի, ասելով, որ դուք Հայաստանի քաղաքացի չեք, չնայած այդ անձնագրի վրա գրած է Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ես հիշաչար չեմ, բայց հիշողություն ունեմ, ես հավ չեմ, այսինքն նայեք, ինչքան դժվար է բարոյական մարդու համար ապրել, եթե ինքը հավ չի, եթե ինքը վարձկան չի, ինքը տեսնում է, չի կարում չասի։ Այսինքն այսօր մեկը ասեց, որ մի հատ հոգեբան է ելույթ ունեցել հեռուստատեսությամբ և կոչ արել, որ մարդկանց վատմոլություններ չլսեն, մարդիկ են, որոնք չեն կարողանում իրենց կառավարեն, ավելաբար վատմոլություններ չլսեն։ Ես ուզում եմ իմանամ, ով է այդ հոգեբանը, և կոչ եմ անում, եթե դες կառույց կա, այդ հոգեբանին զրկել իր լիցենզիայից, որովհետև նորությունը լավ կամ վատ չի լինում, նորությունը լինում է, իրականությունը մի հատն է, հա, դա լավ կամ վատ չի, լավ կամ վատը դա քո վերաբերմունքն է, դա քո ռեակցիան է, լավ կամ վատ դրա։ Իսկ եթե հոգեբանը խորհուրդ է տալի մասսայական, դե զգժիտեղ դրեք, մի նայեք ինչ է կատարվում,
Միջև ձեզ տնից կհանեն, եթե սա մասայական հեռուստատեսությունով, չգիտեմ, կամ ինչ-որ տեղ խոզորդը տալի, այդ հոգեբանին պետք է ուղղակի, որպես մասնագետի, զրկել լիցենզիայից, բացատրեմ, թե ինչու, ոչ միայն սա բարոյական պատճառ հետևանքային կապի իմաստով, հիմա հոգեբանական իմաստով եմ ասում ես, եթե մեկը գիտի ամեն դեպքում, որտեղ վտանգ է սպառնում, բայց ինքը չի լսում, ոչ հիմնա, որ հանգիստ ապրի, կներեք, ինքը էլ գիտի արդեն, նա ինքը էլ հոգեբան, եթե գիտակցության մեջ այդ վախը կա, դու ինչքան ուզում ես իրան գիտակցաբար խեղդի, դե մի հոգեբան թող կանգնի ինձ ապացուցի, որ կարելի է բանականությամբ ենթագիտակցությանը խաբել։ Դուք ձեզ կարող ես խաբել, դուք ինչ չեք խաբի։ Դուք ո՞նց եք հանդգնում մի ամբողջ ժողովրդի ապուշացնել։ Ասեն մի նկատեք ինչ է կատարվում, մի լսեք ու լավ կլինի։ Միշտ ձեզ տնից կանեն կամ ավելի վատ բան կլինի, որովհետև երբ որ հոգեբան ենթագիտակցությունը գիտի, որտեղ բան կա, վտանգավոր բան կա, ու ինքը բավարարված պատասխան չի ստանում դրա, լուծումը չի գտնում, ինքը անընդհատ քանդում է օրգանիզմը ներսից, այդ վիճակը մարդու մոտ ավելի մեծ հիվանդություններ է բերում, քան այդ նորությունը լսել, իմանալ եւ դրա հարցի լուծումը գտնել։ Այ ինքեր հոգեբաններ, ձեզով է տվել այդպես լիցենզիա, ձեզով է այդպես իրավունք տվել մարդկանց այդ աստիճանի հիմարացնել, ասեմ ես չգիտեմ այդ հոգեբանն ով է, բայց եթե գիտեք ով է, եթե այդպես կման կա, կազմակերպություն կա, այդ մարդուն պետք է լիցենզիա զրկի ուղղակի։ Ինքը ում է լավություն անում, ում, ինձ հետաքրքիր է էլի, այնպես էս մասայական դնել ուսս ծփնել այդ ժողովրդի վրա, հիմա այս երեխեքը մեկնել այդպես խորհուրդ տվել, այն ամեն ինչ լավ կլինի, ռուսը ստեղ է մեզ ինչ ալնելու, հիմա այդ ասողը կարա պատասխան տա այս ամեն ինչի համար։ Ես վստահ եմ ամբողջ Ղարաբաղությունը, Արցախից, Հայաստանից, իրանց մեջից էլ ասել են, այ մարդուն չի խառնվել, հենա ռուսը ստեղ է էլի, դիարուսա, մեզ ինչ պետք է լինի, քան ինքը ստեղ է, լող լավ է լինելու, հիմա այդ ասողները կարան պատասխանը տան սրա։ Նույն բանը այդ հոգեբաններն են, այդ ֆեյքերն են անում, ես չգիտեմ, թե հոգեբանա, թե ֆեյք հոգեբանա, ո՞նց կարելի է այդպես հիմարացնել մարդկանց, ասել գիտես ինչ, եթե դու չգիտես, ուրեմն այդ արդեն չկա, բայց ենթագիտակցությունը թող գիտի, որ դա կա, դրա մոտ ես խաբելու։ Լավ, ասենք դու գցեցիք այդ մարդուն քարանձավի մեջ, բայց ենթագիտակցությունը դու ո՞նց ես խաբելու, կներեք, ոչ երբեցի։ Այս հատ ամեն ինչի կազմակերպիչը, նաև, նայեք ես կեղտին։ Խաչակնկվում է մեկը, այդ հուշարձանի մոտ, որ ես հուշարձանի հեղինակն է, Բեսլանում սպանված երեխեքի հուշարձանն է սա, սպանված ռուսական բանը սպեսնասի կողմից, ինչ ազատագրել, ինչ բանակցություններ, ինչ գրոհեք, մտեք, ջարդեք, քշեք, ու ես ամեն ինչի գիտեք ով է հեռուստատեսությունով ծածկող, ծածկը դմփոցանողը, որտեղից էլ թռիչքային կարիերա ունեցավ, Մարգարիտա Սիմոնյանը, այդ օրը պատահական հայտնվեց, ընդ էի ասած ամեն ինչ կանեմ, անենց խափեմ ժողովրդին 240 միլիոն, ցած ոչ մի չհասկանա ինչ կատարվեց դե, դուք սպանեք, ես ամեն ինչ կանեմ, այդ օրվանից դարձավ Մարգարիտա Սիմոնյանը Պուտինի անձնական լրագրողը, սա արժեք ունի, ամեն այդ թրիչքը, կարիերայի թրիչքը, ցած գին ունի Ռուսաստանում, մասնակցի սպանդին, դարձի թիմ 1 լրագրող, դարձի միլիարդատեր, սա է գինը։ Խաչակնկվում է մի մարդ, ոչ միայն այս բանի հեղինակն է, այս հուշարձանի զոհերի հեղինակն է, ոչ միայն Արցախը դատարկելու, ոչ միայն 44 օրյա պատերազմի, ոչ միայն 2.5 տարի արդեն միլիոն ավել, միլիոնից ավել մարդկանց կյանք տարած պատերազմի հեղինակն է նաև այս մարդը, խաչակնկվում է, ստեղ է ղուրան ապաչում, կոնտրեն կադիրը մտավեց, ասես դավ էլ մետ պաշտ։ Այս այցին անդրադարձել է նաև ամերիկյան մամուլը, շշմած է աշխարհը, ասում ասես բան ո՞նց կարելի, մարդու երկրում պատերազմա, քանի օր էր Ադրբեջանում է, այսօր գնացել է Չեչնիա, ինչի, ես կարամ գուշակեմ ինչի, այս բանակ ունեցող մարդը, այսա ցույց տամ, չգիտեմ ես տեսանը տեսել եք թե չէ, հա, այս բանակ ունեցող մարդը արկն են ուզում մտցնեն գրադի մեջ, տեսեք գրադի արկ,
այս բանակ ունեցող մարդը չի կարա հանգիստ քնի։ Բացառվում է, ինչ հույսով է հանգիստ քնի։ Ոնց։ Դրամադեմ։ Դրամադեմ գնացելա չեչենների մոտ։ Ապաստարան ապագա, ապաստարան խնդրի համար, բայց ուղղակի չեմ հասկանում։ Ոնց է հնարավոր Ռուսաստանը հանձնելուց հետո ինքը ապաստարան գտնի չեչենների մոտ։ Կամ ապաստարան չէ, հավաք համոզի կադրվեն ասի մի քանի տասնյակ հազարավոր բանտուր մսագունդ տուր տանեմ լսնեմ առաջի գից, բայց Կադիրովը հիմա չի։ Կադիրովը հանցագործը, բայց հիմա չի։ Կադիրովը իր զորքը Պուտինին տվողը չի, որտեղ է իր զորքը հետո իրանա պետ լինելու, իրեն պաշտպանելու համար։ Ինքը շատ լավ հասկանում է, որ Ռուսաստանը հեսա Կուրսկից հիմա մարդիկ ինչ են ասում, նայեք։ Սա Կուրսկն է։ Курская область, докладываю обстановку. Суджа. Девочки, как всегда, сидела на лавочке в надежде, что проедут военные украинские. Слушайте, проезжают, спрашивают, как дела? Говорю, нормально. Никто не обижает? Нет, говорю, не обижают. Кушать хотите? Ну, говорю, если что-то у вас есть вкусненькое. Представляете, что они нам мне дали? Гамбургер. То есть украинские военные заезжают в Курскую область и гамбургами угощают местных. Что вам сказать? Слава украинской армии! Путин нас бросил, но украинская армия кормит жителей Курской области. Слава ЗСУ! Гелеке смазин артанича Путина чигидит, а Кадырова чигидит, а Катарова. А? Болода гитен. Уль пати пахни, карлика. Инка, ереви хуйсуни чигидит, а мейку тарбеляка, кам гнацелей дамот, я бункеру мапастаран гитни, хетагаю, кам хамози вол, микичел, քո աննախումներից դուր մի քիչ էլ ընդեսմանել տամ 300,000 մարդ է մնացել իր մոտ առաջի գծում Ուկրաինայում 350,000 որը շատ քիչ է այդ գիծը պահելու 1200 կիլոմետր 1200 կիլոմետր ճակատ պահելու համար 350,000-ը մեծ տիվ չի դրա համար չի կարողանում ոչ մի բան փոքի բերի հասցնի Կուրսկ Կուրսկի մարզ։ Ես այսօր Կուրսկի մարզում ոչ միայն 750 քառակուսի կիլոմետր ավելացել է։ 12,000 արդեն։ Այլ 3,000 զինվոր մնացել է շրջափակման մեջ։ Խնդրեմ։ Ուկրաինացիներն էլ էս վիճակում, էս վիճակ, ով ուզում է բանա, էս պանտոնի, պայթասել են բոլոր մոստերը։ Կամուրջները բոլորը պայթասած է։ Սանք են մեքենաներն են, որ արհեստական կամուրջներ են ուզում սարքեն, ահա։ Չկա կամուրջ։ Վերջ։ Վերջ։ Սա է իրավիճակը։ Ով է կռվելու այդ երկրի համար, ոչ մեկ։ Ոչ մեկ չի կռվելու այդ երկրի համար։ Սա ոչ ասեմ ասում 41 թվականին, ուղղակի սովետական դասագրքերը դա մասին լռում են։ Հայ ժողովուրդը, ռուս ժողովուրդը իր պատմությունը չգիտի, իրական պատմությունը չգիտեն։ Մասսայական հանձնվում են գերմանացիներին։ Գոնե ուտելիք կար եւ պաշտպանվածություն ունեն իրանց մոտ։ Ստալինի Ռուսաստանում ով էր պաշտպանված։ Ոսել Պուտինի։ Ուկրաինան ազատագրելու է Ռուսաստանը։ Աբսուրդ է հնչում, այսքան Ուկրաինան հսկայական Ռուսաստանի։ Բայց եթե ռուսների բախտը բերի, այդպես մի բան կլինի։ Ուժայինների համար էլ վատ նորություն ունեմ։ Այսինքն ամեն օր, տես մի հատ վատ նորություն ես ուժայինների համար ունենում եմ։ Մի քանի օր առաջ էր, չէ՞, որ Չալենցավանում այդ սպանված երիտասարդի համար ձերբակալել են մի բարձրաստիճան։ Հիմա չեմ հիշում դա արդեն պաշտոնը։ Եական չէ։ Միանս ստանդարտներով բարձրաստիճան ոստիկան է, ասում է դու ես սպանել, դեռ ասում է ես չեմ սպանել։ Բայց սկզբից հայտարարել են, որ երիտասարդը ինքնասպան է եղել։ Հիմա այդ ձերբակալված ասում է, չէ, ինքը ինքնասպան չի եղել, իրան սպանել են, բայց ես չեմ սպանել։ Քնչականն էլ ասում է, ինքը ինչ էլ ասի, սուտ ասելու։ Ինքնասպան է։ Այն ասում է, սկզբից հայտարարում են ինքնասպան է եղել, հիմա երկու կողմնել ասում են, ինքնասպան չի եղել։ Սպանել են։ Ում ձերբակալեն ասում է, դի ես չեմ սպանել, ես կասեմ ով է սպանել։ Մի խոսքով, այսօր նման մի բան Մոսկվայում է եղել, ուրեմն մի ամիս առաջ թոշակի գնացած ամբողջ պատերազմի թիկունքի պետը, այդ մատակարարման համար պատասխանատու գեներալը, պատահամամ տանը մահացել է։
նույնքեր ուղիղ մի տարի առաջ մահացավ այնտեղի Ուկրաինայի պատերազմի համար պատասխանատու գեներալը, էլի տենց տան մեջ ոչ մի բան չկա, բոլորի սիրտը կանգնում է, շատ պատահական։ Ուժայիններ, դուք պետք է լավ հասկանաք, որ այս ձեզ ստեղծած համակարգը ձեզ քիչ է հալը, դուք մտածեք հաջորդդ ով ալինելու, դուք մտածեք թե Հայաստանում, թե Ռուսաստանում, դուք ոչ մեկից լավը չեք, Կուտոյանից լավը չեք, Հայկայությունյանից լավը չեք, այս այն դատախազը, որ գիշերը 12-ից կեսես վերջերս, այդ էլ ծածկադմփոց արեցին գնաց, որոշել է զենքը մաքրել, ուղեղին պահած, քունքի մոտ պահած, զենքեր մաքրում էլի, այտենց, դուք բոլորդ շատ բան գիտեք, շատ բաների մեջ եք մասնակցել, ձեր համակարգը ձեզ ուտելու է, դուք պիտի աղոթեք, դուք պիտի աղոթեք, խնդրեք, որ մենք ձեզ կարողանանք ապահով հասցնել դատարան, ապահով, թե չէ ձեր վիճակը շատ վատար, այսինքն լինելու է այն ինչ որ լինում է սովետական, ռուսական գեներալների հետ, հեսա, նույնիսկ ամերիկյան մամուրն է գրում, որ անազգանով բան, ուղղակի չեմ կարծում դա իմաստունի, երբ է զորացրվել այդ գեներալը, ինչ բան ունի, 68 տարեկան է ընդամենը, 68 տարեկան, բոլորը սրտի աշխատանքի կանգ առնում ու տղեկը հրաժեշտ են տալի կյանքին։ Ռուսները շատ անհանգստացած են, որ Բրյանսկի կողմից է լինելու հարձակում, ես ասում եմ Բրյանսկի կողմից էլ է լինելու, Բելգրադն են արդեն դատարկում, Կուրսկով հասնելու միջը Մոսկվա, Ռուսաստան չի լինելու, Պուտին չի լինելու, սա դեռ չի նշանակում, որ Հայաստան լինելու է մեր ուզած բաներով, որովհետև եթե մենք սենց այդ բաներին, հոգեբաներին լսենք, որ համար դու մի խառնվի ոչ մի բանի համար, որպեսի դու հանգիստ ապրես, կեզ գժի տեղդի, իբրև ոչ մի բան չեմ տենում, չեմ լսում, այսենց, ուտենց ապրել ապահովա, են հոգեբանը, որ ատենց խոզուտ կտա, դուրը պակեք, ուղակի, պակեք դեմքին այսենց, ես հետ հնարավոր գիտի, որ ընդը վտանք կա, բայց չի կարդում դրա մասին, բայց ներսը գիտի, են ներսի անհանգիստ մարդը, որ ենթագիտակության մեջ է, ինքը քանդելու է ներսից, քան ինք իրա ապահովությունը, պատասխանը չի ստացել, ինքը քանդելու է ներսից, դրանից առաջանում են սարսափելի հիվանդություններ, լիքի հիվանդություններ կար առաջանում, շատ, մի լսեք այդպես հոգեբանների, մի խոսքով, շատ շեղվենք, այս ուկրաինացիների մարդին ասին ասեցի, որ արդեն զգուշացնում են, որ Բրյանսկի մարզից են հարձակվելու, ես էլ են գեներալնա, որ խոսք էր տվե ասել էր, գարանտիա էր տվե, որ Կուրսկի մարզը ընենց ապահովա, որ դուք ոչ մի պրոբլեմ չունեք, պարզում ենք դա, ես ամեն ինչի մեղավորը, ոսի ջուրնալնա գրում ես սրա մասին, աննազգանունով սիրուն ով ինքը, ոնց է այս ամեն ինչի դիրքերի ամբրապնդման համար, ինչ փողեր են ծախսվել ընդեղ, ոնց է ինքը երաշխավորը, որ ամեն ինչ կանտրոլի տակ անդեղ, ոչ մի թշնամի չի կարա մտնի, հա, մեկ էլ, հեկա, հիմա ասում են, քանի ինչ կանա մտել արդեն, կարամ կտնեմ է թիվը, որ սուտ չասեմ էլի, թվեր շատ եմ սիրում, լավ, ինչ որ այա, եթե 5 տոմարով գնայինք, 3-վա թվերով 80% ավել Կուրսկի մարզից արդեն գրավածա, 3000-ից ավել ես որա գերի ընկել, մի քանի հավոր էլ միջև էտեր ընկել, գերի, ռուս զինվոր, 18 տարեկան զինվոր, ժամկետային ծառայողներ են դրանք, հիմա գնանք ամենակարևորին, սրան ես հատուկ թողել եմ սա վերջում, որովհետև սա մեզ երկար ժամանակատանելու ավելի, սա դե հասկացակ երևի ով է, ուրեմն շատ դուրջ վերլուծաբան Մայքլ Մյուր անունով հսկայական հոդված ատպագրե, հսկայական, հես կարդում են վերջի չեր երևում, ինչ է անում Թուրքիան նատոյի կազմում, երբ ինչի է ինքը միշտ հակառակ գնում նատոյի ծրագրին, պանենա, որ ես ուտելի քրդական Սիրիայի տարածքում քրդական պետության դիրքերն առնբակոծել, նատոյի ներսում ինչ ուզում անում է ինքը, փաստացի, ես վերլուծաբանը ուրեմն գնացել ամենախորքից է սկսել Թուրքիայի մասին
գդել։ Շատ խորքից գնացել է մինչև 1921-23 թվականներ։ Ու շատ տալ օրինակ հասել ասես քիչ-քիչ եկելա, ոնց Թուրքիան 1941 թվականին, 45 թվականին դավաճանեց Գերմանիային, պատերազմ հայտարարեց, որովհետև առաջին համաշխարհային պատերազմից դարը փորձուն էր, չէ՞, Գերմանիա պարտվեց, ինքնին հետը պետք է քանդվեր, Ռուսաստանը փրկեց։ Հիմա երկրորդ համաշխարհային ժամանակ ինքերի Գերմանիայի հետ էր, բայց հեսա որ Գերմանիան պարտվում է, վերջի պահին Գերմանիային պատերազմ հայտարարեց, բայց մարդը գրում է, որ ոչ մի ոչ մարտա եղե, ոչ ինչ որ պատերազմի մասնակցել, ոչ էլ զոհ հատվել Թուրքիան։ Հա, ուղղակի վերջում սենց, հա, դեմքը փոխեց դրոշը, որպեսզի էլի նույն վիճակին չմնի, ինչ որ 18 թվականին։ Միջև Կիպրոս գրավելը, հա, միջև մի խոսքով, շատ մանրամասն Թուրքիայի հետ, Հունաստանի հետ խնդիրներ, ամեն ինչ գրած է, Հայաստանի մասին ոչի բան չկա։ Տեսեք, եւ ես կարդում եմ, շատ երկար է, եթե չեք ալադի, ես չեք ծուլանա, ես ես լինքը կդնեմ ներքևի բաժնում, դուք կարդացեք, ուրեմն նայ, գրում է 1921-23 թվականի, ու երևում է, որ ինքը տեղյակ չի Թուրքական Հանրապետության ստեղծման մասին, ոնց է ստեղծվել, ինչ հիմքերի վրա, ինչքանով ինքը լեգիտիմ ընդհանրապես, հա, այդ ոնց է, որ Ադրբեջան, Ամերիկայի միացյալները չի ճանաչել նրան որպես պետություն, ոնց, չկա, ու այս ամբողջ հոդվացի մեջ ինքը այդքան մեղադրանքներ չէ Թուրքիայի նկատմամբ կարևոր ինձ համար, որը շատ կարևոր է իհարկե կարծածողի համար, ու վերջում հարց է տալի, ինչ գործ ունի, ինչ գործ ունի Թուրքիան ՆԱՏՕ-ում, այս ամբողջ հոդվացի բանը դա է, ասում է, ինչ գործ ունի Թուրքիան ՆԱՏՕ-ում, դրան վռնդել է պետք ուղղակի, ապացուցում է երկար, բայց ես դրան չեմ ուզում անդրադառնալ, տեսեք, սկսում է 21 թվականից ու ոչ մի բան չկա Թուրքիայի ստեղծման մասին պատմության։ Ես մտածում եմ, եթե Հայաստանը պետականություն ունենար, պետականություն, Թուրքիայի այս հանրապետության ստեղծման տակը անենց բոմբ կարար դնել, միացեց, մեծ չէ, էֆեկտիվ պուճուր, բայց էֆեկտիվ ինֆորմացիոն բոմբ, որ ասենք այս կարգի վերլուծողը, որ այս ամեն ինչը գիտի, երևում է, որ խելացի մարդ է ինֆորմացված, էլի, բայց այդ մանրամասները չգիտի, Սևերի պայմանագրից խաբար չի, Մոսկվայի պայմանագրից խաբար չի, Ռուսաստանի բոլշևիկների օգնությունից խաբար չի, ոչ մի բանից տեղակ չի այս մարդը, հա, տեղակ չի, եթե Հայաստանը պետականություն ունենար, այսպես ինֆորմացիոն փոքրիկ բոմբեր էր դնում, Թուրքիայի տակը ոչինչ չէր մնում, հասկանում եք, որ այս Թուրքիան էլ գիտեն է դրա վտանգը, դրա համար Հայաստանում միշտ պահում են այնպիսի իշխանություն, բերում են այդպիսի իշխանություն, ռուսների ձեռքով, հա, որ հանկարծ նման բան երբևէ չկատարվի, այ հիմա ինչ որ ուզում են հասնեն Փաշինյան Նիկոլից ստանան սահմանադրության մակարդակի վրա, սա այնա, որ այս վտանգները ուզում են հավերժ իրանք փակեն, որ երբևէ ոչ մեկ դրա մասին չխոսա, ընդհանրապես իր ոչ լեգիտիմ կարգավիճակի, ոչ լեգիտիմ պատմության, ոչ լեգիտիմ կարգավիճակի, իր հանցագործ կերպարի մասին ոչ մեկ, ասի հանցագործ իծնեի հանցագործ կերպարի մասին ոչ մի բան չի մնա, դրա համար էլ այս մարդիկ ամեն ինչ կտան, ամեն ինչ կանեն պրոպագանդայի համար, ինֆորմացիայի խլեցման համար, եւ որ ամենակարևորը, որ Հայաստանում միշտ լինի նենց իշխանություն, որ դրա մասին չի երբեք չխոսա, երբեք, ասում էս բանը դրա մասին էր այս հոդվածը, ամեն ինչ չի որ կարելի է կարդալ այսքան Թուրքիային նվաստացնող, ստորացնող եւ բացահայտող հոդված, բայց ամենակարևոր բանը չկար, որ սա արյան վրա ստեղծված, հանցագործ եղանակով ստեղծված, ոչ լեգիտիմ ճանապարհներով ստեղծված, ոչ լեգիտիմ տարածքների վրա պետություն, ասա հանցապետություն, հանցապետություն, ինչպես Ռուսաստանը, եւ որ դա Հայաստանն է իրականում, չկար, չկար, ես էլ ես ամեն ինչում մեղադրում եմ, ճիշտ ասած, ոչ թե այս նյութի հեղինակին, այ ամբողջ հայկական դիվանագիտությանը, ամբողջ, սա Փաշինյան Նիկոլը չի մենակ տականք, ամբողջ հայկական դիվանագիտությունը 36 ախնախությունից հետո նույն բանն է եղել, նույն իմպոտենտ, լավ բառն եմ ասում, չեմ ասում կեղտ, չեմ ասում դիտավորյալ սրիկա, ասում իմպոտենտ, անկարող,
բայց սրանք այս վերջինները սրանք ոչ թե անկարող են, սրանք պարապած բանի տղեկ են, պարապած, սրանց բերել են շտամպով, ասել են դու ես պտի անես, դու Փաշինյան Նիկոլ, քո ես տականկակույտով, ես որ կարես, Ռուբեն Ռուբինյան, այսինքն նայեմ ես դան դեմքին, արդեն հասկանում ես ովքեր են, չէ՞ դրանք, այդ օմեգայի 3-ով բանով ասենք, բոլորը, սենց շտամպով բերած, պասպորտով բանի տղեկ են։ Հիմա սրանք ուզում են ոչ թե միայն չխոսան, այլ սահմանադրությունով արգել են դրա մասին խոսալ եւ ասեն սահմանադրությունով բանը, մենք պահանջներ չունենք, բանը այս Թուրքիան ու Ադրբեջանը լեգիտիմ պետություններ են մեր տարածքների վրա։ Այս այ այս այ իրանք իրանց թույլ տեղը գիտեն, մենք էլ գիտենք։ Իրանք ամեն ինչ անում են, որ մենք դա մասին դեռ չխոսանք, դե մենք էլ հիմա չենք կարում, չենք խոսը։ Չէ, խոսանք այն ինչքան կարում ենք, բայց դա չի նշանակում, որ միշտ այսպես է լինելու։ Գալու է օրը, որ այս բալանսները փոխվելու է։ Հիմնականում է սրանց պահող Ռուսաստանը քանդվելու է, քայքայվելու, ուղղակի վերանա քարտեզի վրայից։ Այս ժամանակ շատ բան է փոխվելու։ Այս ժամանակ էլ մենք մեր խոսքը կասենք։ Հույսով եմ միջև այդ Հայաստանը կմնա։ Կմնա, թե չէ, հաստատ ես չեմ կարող ասել, որովհետև շատ բանով կախված է մենք։ Մենք մեզ որպես ժողովուրդ ոնց կպահենք, ոնց ինքնադրսևորվենք։ Եթե այդ արժանինքները ունենանք, կմնանք, եթե արժանինքները չունենանք, մեր վերանալը մեզ տեղին կլինի։ Ու ստեղ պետք չի ասել, «Բայ ես այդ մասին չիմանամ»։ Որ հանգիստ ապրեմ։ Չէ, ճշմարտության աչքերին պարզ է պետք նայել, որովհետև ամեն մարդ պետք է հասկանա, ինչ արելա դեմ նա գալու։ Չես կարա անես ու մտնես ծակը, օ ես բան չեմ արել։ Այն ինչը խորհուրդ են տալիս հոգեբանները։ Չէ, պետք է հասկանաս, ինչ արելես դեմ ա գալու։ Ուզում ես ծակը մտի, ուզում ես, չգիտեմ, հելիկտուր, ինչ ուզում ես արել, ուզում ես քեզ քցի ձորից ներքև, ինչ արելես, ստանալու ես պատասխանը։ Հիմա որպես ազգ արել ենք, պետք է սպասենք պատասխանին։ Անկախնանից մենք ուզում ենք դա մասին լսենք, թե չլսենք։ Անկախնանից մեր ամենաչիփ հոգեբանը ով է մեզ ինչ խորհուրդներ է տալիս, հա։ Այսօրվա համար այսքան է, ուզում ասեի, լավ մնացեք։